Գաղտնիք չէ, որ բժշկության օրեցօր մեծ առաջընթաց է ապրում եւ բժշկության առավել սրընթաց զարգացող ուղղություններից մեկը հանդիսանում է վիրաբուժությունը։ Այսօր որոշեցինք խոսել վիրաբուժության հատկապես էնդոսկոպիկ ուղղության մասին եւ տեսնել, թե ինչ է առաջարկվում այսօր մեր երկրում էնդոսկոպիկ վիրաբուժության ասպարեզում։ Իսկ զրույցը շարունակելու համար մենք հյուրընկալել ենք ընդհանուր եւ լապարոսկոպիկ վիրաբուժ, բարիատրիկ վիրաբուժ, կոլոպրակտոլոգ Լևոն Գրիգորյանին։ Ողջույն, բժիշկ Գրիգորյան։ Ինչպես նշեցի, բավականին մեծ ծավալ է ընդգրկում իր մեջ էնդոսկոպիան առհասարակ, լապարոսկոպիան, եւ որպեսզի մեր հեռուստատեսողի համար հասկանալի դառնա, թե ինչ է այն իրենից ներկայացնում, կխնդրենք ձեզ մեկնաբանել ուղղությունը ընդհանուր առմամբ, որից հետո արդեն կմանրամասնենք։ Մեծ սիրով ասեմ, որ էնդոսկոպիան վիրաբուժության մեր այսօրվա օրն է եւ նաեւ վաղվա օրն է։ Ինչ է էնդոսկոպիան։ Էնդոսկոպիան մեծ հաշվով ստեղծում է նոր գործիքակազմ, նոր մոտեցումներ նույն վիրաբուժական միջամտությունը կատարելու համար։ Այսինքն, եթե սովորական դասական վիրաբուժության մեջ մենք օգտագործում ենք բավականաչափ մեծ կտրվածքներ, որպեսզի ստեղծենք վիրաբուժական մուտք եւ հասնենք մեր թիրախ օրգանին, կատարենք համապատասխան միջամտություն եւ փակենք այդ մուտքը, էնդոսկոպիկ միջամտության շնորհիվ եւ ի շնորհիվ դրա մենք այսօր կարող ենք ընդամենը մինչեւ 1.5 սանտիմետր կտրվածքների միջոցով հասնել ցանկացած օրգանի եւ կանտարել պրակտիկորեն ցանկացած գործողություն վիրաբուժական առումով։ Այսինքն հիվանդի համար մինիմալ տրավմա, մինիմալ վնասվածք, մինիմալ տրավմա, բնականաբար նվազագույն վերքային բարդություններ, հետվիրահատական վաղ ակտիվացում, թարախաբորբոքային, ճողվածքային բարդություններ, այո, բնականաբար եւ վաղաժամ վերադարձ առօրյա կյանքին, առօրյա գործունեությանը։ Շատ լավ, բժիշկ Գրիգորյան, եւ դուք ինչ եք առաջարկում էնդոսկոպիկ վիրաբուժության ասպարեզում, որ հիվանդությունների բուժման վիրահատական խնդրի վիրահատական լուծման ժամանակ եք կիրառում այս ուղղությունը։ Էնդոսկոպիան առհասարակ ունի տարբեր ուղղություններ, եւ եթե խոսում ենք բուն այն մասին, թե ինչով ենք մենք զբաղվում, մենք հիմնականում զբաղվում ենք լապարոսկոպիկ վիրաբուժության, այսինքն դա վիրաբուժության որովայնին վերաբերող հատվածն է։ Մասնավորապես պետք է շեշտեմ, որ լապարոսկոպիկ ուղղության մեջ մենք այսօր զբաղվում ենք կոլոպրոկտոլոգիայով, ճողվածքների վիրաբուժությամբ եւ իհարկե ճարպակալման վիրաբուժությամբ, բարիատրիկ վիրաբուժությամբ։ Նշեցինք նաև բարիատրիկ, այսպես ասած, վիրաբուժությունը, մեր հեռուստատեսողի համար առավել հասկանալի լինելու համար նշենք նաև ճարպակալման, թարգմանաբար այն նշանակում է ճարպակալման վիրաբուժություն։ Այ ներկայումս շատ արդիական խնդիր է, քանի որ թե հաշվի առնելով շաքարային երկրորդ տիպի շաքարային դիաբետի մեծ տարածվածությունը, որը ճարպակալման նախադրող գործոններից մեկն է, հիվանդություններից մեկն է, թե առհասարակ սննդակարգի, կյանքի ապրելակերպի առանձնահատկությունների հետ կապված ներկայումս ճարպակալումը կարելի ասել համաշխարհային խնդիր է։ Ունենք ճարպակալման պանդեմիա, ամբողջ աշխարհով սա մեծ վերելք է ապրում այս հիվանդացությունը։ Ինչ է առաջարկում վիրաբուժական առումով, ինչպիսի լուծումներ եք տալիս։ Լավ հարց է ու շատ տեղի հարց է, որովհետև այսօր ես կուզենայի հենց այս ամբյոնից նույնպես բարձրաձայնել հենց շաքարային դիաբետի, երկրորդ տիպի շաքարային դիաբետի եւ ճարպակալման այդ համակցությունը, այդ մահացին համակցությունը, եւ կուզենամ կոչ անել մեր հասարակությանը եւ մեր էնդոկրինոլոգներին նույնպես, ովքեր զբաղվում են առավորպես բուժող բժիշկներ երկրորդ տիպի շաքարային դիաբետով, կուզեմ կոչանել եւ ուղղել իմ խոսքը այն մասով, որ այսօր շաքարային դիաբետը երկրորդ տիպի արդեն իր բուժման մեջ ունի նաեւ վիրաբուժական մոտեցում, եւ ինչպես ցույց են տվել բազմաթիվ հետազոտությունները, դրանց ցուցումների ճիշտ կիրառման դեպքում վիրաբուժական բուժումը ապահովում է բավականին լավ էֆեկտ եւ ամենակայուն ազդեցությունը։ Մի քանի բաներ փորձեմ մեջ բերել, մասնավորապես եթե կիրառվում է շաքարային դիաբետով երկրորդ տիպի մասին է խոսքը, շաքարային դիաբետով հիվանդների մոտ վիրաբուժական բուժում, այս դեպքում արդեն ապացուցված է, որ շաքարի պարունակությունը արյան մեջ վիրահատությունից հետո նվազում է ավելի կայուն եւ նա գտնվում է ավելի կայուն թվերի վրա, դեղորայքի ընդունման անհրաժեշտությունը բնականաբար զգալիորեն կրճատվում է եւ անգամ կարող է անհրաժեշտությունը վերանալ, բավականին լավանում է մարդկանց կյանքի որակը, նվազում է սիրտանոթային հիվանդությունները, մասնավորապես սրտի կաթվածից, գլխուղեղի կաթվածից մահացությունը եւ առհասարակ ընդհանուր մահացությունը, ինչպես նաեւ նվազում է քաղցկեղային հիվանդությունների հավանականությունը տվյալ հիվանդների մոտ։ Հաշվի առնելով, որ հաղորդման ժամանակատվածը շատ չէ, ես կուզենամ ասել, որ
Հատկապես երրորդ տիպի, երրորդ աստիճանի ներողություն ճարպակալման պարագայում անկախ դեղորայքային բուժման էֆեկտիվությունից ցուցված է վիրաբուժական միջամտությունը։ Եթե խոսենք երկրորդ աստիճանի ճարպակալման մասին, այս դեպքում պետք է ասենք, որ եթե վիրաբուժական բուժումը ցուցված է եւ ցանկալի է կիրառել այն դեպքում, երբ որ եթե միայն շաքարային դիաբետի մասով ենք, որովհետեւ կարող են լինել այլ ուղեկցող խնդիրներ, որոնք միանգամայն ցուցում հանդիսանան բուժման համար, բայց եթե միայն շաքարային դիաբետն է, ապա եթե չենք կարողանում հասնել ստաբիլացման, հա, այդ գլյուկոզայի թվի ստաբիլ կարգավորման, կայունացման։ Առաջին աստիճանի ճարպակալման դեպքում բնականաբար եթե կիրառվում են ինչպես կյանքի վերափոխումներ, դեղորայքային միջամտություններ եւ չի հասնում նույնպես այդ կարգավորումը, նույնպես իրականացվում է ճարպակալման վիրաբուժություն, կամ ավելի ճիշտ կլինի ներողություն, այստեղ ասել մետաբոլիկ վիրաբուժություն, մետաբոլիկ վիրաբուժություն։ Եվ մեթոդապես այն ինչ է իրենից ներկայացնում, որպեսզի ավելի հասկանալի լինի մեր հեռուստադիտողի համար, ինչ ներգործություն, ինչպեսի միջամտություն է արվում։ Մեթոդները վիրաբուժության սկզբունքները տարբեր են, կախված ինչ վիրահատություն է կատարվում, բայց այսօր որպես ոսկե ստանդարտ օգտագործվում է ստամոքսի երկայնակի մասնահատումը, սլիվ գաստրեկտոմիա կոչված վիրահատությունը, որի արդյունքում հեռացվում է ստամոքսի մի զգալի մասը եւ դրանից թողնվում է ընդամենը բանանի ֆիգուրացիայով մի հատված, հա։ Իսկ նպատակը ստամոքսի ծավալի փոքրացումն է։ Այստեղ ոչ միայն ստամոքսի ծավալն է փոքրանում, այստեղ փոխվում է նաև ստամոքսաղիքային տրակտի ներզատական համակարգը, որովհետև այդ հյուսվածքի հեռացման հետ միասին հեռացվում են բջիջներ, որոնք պատասխանատու են օրինակ գրելին հորմոնի արտադրության համար, որը համարվում է սովի հորմոն, որը մեզ թելադրում է եւ մեզ անդած ստիպում է սնվել անկախ նրանից, երբ ավելյալ քանակով, այո, շատ հաճախ ավելյալ քանակով, եթե այդ իհարկե շեմը մենք արդեն անցել ենք։ Կան ստամոքսը շրջանցող վիրահատություններ, այսպես ասած բայփասերը, շունտավորող վիրահատությունները, որոնք իհարկե էլ ավելի մեծ էֆեկտիվություն են ապահովում, բայց մենք այստեղ զգուշավոր ենք վերաբերվում, որովհետև ավելի մեծ էֆեկտիվությունը երբեմն ենթադրում է ավելի շատ բարդություններ եւ կողմնակի էֆեկտներ, դրա համար ցանկացած հիվանդի հետ քննարկվում է իր անհատական բուժման պլանը, որոշվում է իրեն իր օրգանիզմի համար եւ իր գիտակցությանը համապատասխան բուժման ծավալը եւ իրականացվում է։ Մենք կարող ենք իրականացնել նաեւ եւ իրականացնում ենք ներստամոքսային բալոնավորում, որը որ ոչ վիրահատական միջամտություն է, ճարպակալման ավելորդ զանգվածի առկայության դեպքում ամբուլատոր կարգով իրականացվում է, բայց նույնպես խիստ ցուցումների առկայության դեպքում եւ ըստ դրանց։ Այսինքն բալոնավորման նպատակն էլ ստամոքսի ծավալի փոքրացումն է, բայց սա դարձելի կարճաժամկետ, դարձելի միջամտություն է, եւ եթե մենք խոսենք բուն մեր թեմայով երկրորդ տիպիկ շաքարային դիաբետի մասով, այս դեպքում իհարկե ես ինքս սա խորուրդ չեմ տալիս, որովհետեւ սա կարճաժամկետ, դարձելի միջամտություն է եւ այն ավելի փոքր ազդեցություն է թողնում համեմատած կոպիտ վիրահատական միջամտությունների հետ, մասնահատման կամ շրջանցող վիրահատությունների հետ։ Ես ամփոփ եմ մեր հեռուստադիտողի համար, որ ներկայումս փաստորեն երկրորդ տիպի շաքարային դիաբետի եւ դրա հետ ասոցացված ճարպակալման համար ներկայիս վիրաբուժությունը առաջարկում է բավականին արդյունավետ լուծումներ, որոնք հանգեցնում են թե ստամոքսի ծավալի փոքրացման, թե ընդհանուր էնդոկրին համակարգի փոփոխության, որոնք միացված, այսպես ասած, այս միջամտությունը հանգեցնում է թե քաշի կարգավորման ավելորդ եւ թե շաքարային դիաբետի հետ կապված գլյուկոզայի կամ ժողովրդի լեզոսած շաքարի բարձր մակարդակի կայունացմանը, հետագա նաև դեղորայքային բուժման կրճատմամբ, ինչը նպաստում է դեղորայքային բուժման կրճատմանը եւ բնականաբար կյանքի որակի բարելավմանը։ Ես պարզապես ամփոփելով ցանկանում եմ հորդորել մեր հեռուստադիտողներին, մեր հայրենակիցներին, որ խնդիրների դեպքում անպայման դիմեն մասնագետներին, քանի որ կան նման հրաշալի մոտեցում, որը ապահովում է կյանքի որակի բարձրացում բավականին կարճ ժամկետներում եւ բնականաբար շատ ավելի լավ արդյունքներով։ Իսկ ձեզ շնորհակալություն եմ հայտնում մեզ հյուրընկալվելու համար եւ հուսով եմ, որ հետագա հաղորդումների ընթացքում առավել մանրամասն կքննարկենք այս ուղղությունները։ Ես էլ եմ շնորհակալ։